վերջին ժամանակաշրջանում կա որոշակի այսպես նվազում դեպքերի քանակի, բայց կարևոր է այստեղ մի հանգամանք, որ նաև ընդհանուր թեստերի քանակն է նվազել։ Եթե մենք ունենք շրջան մոտավորապես հունիսի սկիզբ մինչև հունիսի վերջ, երբ որ օրեկան 2000 նույնիսկ 2500 թեստ էինք անում, այսօր այդ թեստերի ընդհանուր քանակը 1000-ի շուրջ է, բայց ընդհանուր շատ այսպես զգուշավոր կարելի ասել, որ կա նվազում, ավելի ճիշտ ոչ թե նվազում, այլ այսպես ավելի կայունացում են նկատվում, այդ պիկը կարծես թե առաջին անցանք, երբ որ 700-ից ավել դեպքեր գրանցվեցին, ընդ որում մի քանի անգամ, հիմա մոտավորապես այսպես պլատոյի հարթավայրի վրա ենք գտնվում, ես հուսով եմ, որ աստիճանաբար դա էլ ավելի կգնալով կնվազի, բայց ցավոք ստի դերևս դրական տոկոսը, թե ամեն օր թեստերի քանի տոկոսն է դրական, բավական բարձր է, 25%-ից ավել է։ Ես խոսել եմ առողջապահության միջազգային կազմակերպության, համաշխարհային կազմակերպության, հա, չինովնիկների հետ, նրանք ասում են ընդհանուր առմամբ որքան շատ թեստ, այդքան լավ։ Համաձայն եք։ Բնականաբար, որտեվ դա տալիս է հնարավորություն հասկանալ ինչպիսի պատկեր ունենք տվյալ տվյալ քաղաքում կամ ամբողջ երկրում, եթե մենք ունենայինք ռեսուրսներ, հնարավորություն ամբողջ 3 միլիոն մեր ազգաբնակչությանը թեստավորելու, մենք միանգամից կստանայինք ընդհանուր պատկերը։ Եվ իհարկե, այստեղ ցավով պետք է նշեմ, որ ըստ էության վերջին 2 ամսվա կամ 3 ամսվա գոնե կտրվածքով մենք այդպես ու չհասանք նրան, որ թեստերի, օրեկան թեստերի քանակը էապես աճի, 2000-2500-ից ավել չեղավ, որը իհարկե երկու պատճառ ունի, առաջինը մարդկային ռեսուրսներ չկան, մասնագետներ, եւ երկրորդը տեխնիկական նաեւ ռեսուրսներ չկան, որովհետեւ թեստ անել դա միայն թեստերը չէ, որ պետք է ունենաս, այլ նաեւ ամբողջ այդ տեխնոլոգիական շարքը պետք է ունենաս, որ վերջում արդյունքը ստանաս։ Կա բացի այդ հարաբերակցությունը թեստերի եւ վարակվածների, կա նաեւ R-թիվը, թե մարդը, մեկ մարդը քանի հոգի է վարակում, եթե մեկից քիչ է, ապա լավ է, եթե մեկից շատ է, ապա վատ է։ Հիմա մեր մոտ ինչպես է։ Մեր մոտ ես վերջին շրջանում հաշվարկը չեմ արել, բայց դատելով դրական թվերի ավելացմանը մնում է դեռևս մեկից բարձր։ Մենք լավ ենք պահպանում կանոնները, այդ բոլոր հայտնի կանոնները, եւ դրա համար են պլատոյի վրա դուրս եկել, թե ինքն իրեն է այդպես ստացվել։ Եթե ուշադրություն եք դարձնում, մենք կանոններից ամենաշատը մեկի վրա ենք ուշադրություն դարձում, դա դիմակ կրելը, հավանաբար սա երևի ամենահեշտ կանոնն է համարվում դրա համար, բայց չէ որ կան այնտեղ բազմաթիվ մի քանի այլ կանոններ, մասնարարապես սոցիալական հերավորությունը պահպանել, աշխատանքային միջավայր անընդհատ մաքուր պահել, օդափոխման մասին մտածել եւ այլն, որքանով են դրանք իրականացվում, ես կասկածում եմ, հատկապես երբ որ տեսնում եմ, թե խանութներում ինչպիսի կուտակումներ են եւ ոչ մեկ դա չի վերահսկում։ Ինչու ենք մենք դուրս եկել այսպիսի կայուն վիճակի, բացատրությունները մի քանիսը կարող է լինել, թիվ 1 բացատրությունը այն, որ այո, ամեն դեպքում կանոնների այսպես խստացումը եւ հսկողությունը տալիս է իր դրական արդյունքը, երկրորդ պատճառը կարող է լինել այն, որ հիմնական թիրախմբերը, որոնք վարակը կարող էին տարածել, նրանք արդեն վարակված են եւ աստիճանաբար կրկնակի վարակների դեպքերը քանի որ շատ քիչ են ընդհանրապես, բայց կան, եւ քանի որ այդ հիմնական օջախ խմբերը արդեն անցել են վարակով, դրա համար հիմա վարակի քանակը նվազում է կամ կայունանում է։ Եթե դուք երեք լինեիք Սևանում, ես բնականաբար չէի եղել, մենակ կադրերն եմ նայում, հա, լուսանկարները, հազարավոր մարդիկ, չեմ սխալվի, եթե ասեմ հազարավոր մարդիկ, իրար քիթ մտած, կոպիտ ասած, քեֆ են անում առանց որևէ դիմակի, մարդիկ ասում են դե բացօթյա է, եթե բացօթյա է, վեջ կա, չէ՞, բացօթյա պետքա դիմակ կրել, թե չէ։ Գիտեք ինչ, այստեղ նույնիսկ եթե իրենք բոլորը դիմակով լինեին, սա նորից դիմակը, նորից պետք է հիշեցնել, որ պաշտպանության միջոցներից ընդամենը մեկն է, մյուս միջոցները նույնպես պետք է պահպանել, այդ հերավորությունը, չթողնել, որ մարդկային կուտակումներ լինեն, հա, հետևաբար եթե նույնիսկ բոլորը այդ միջոցառման մասնակիցների դիմակով լինեն, սա դեռևս չի նշանակում, որ այդ միջոցառումը ինքնին կազմակերպել արդարացված էր այսպես համաճարակային իրավիճակում։
Koronavirüsün masin karlı moranal mi yani yerku depkom kam yete global ambuç penaktüçüna yerka gandı varak vele lavatsele yev kırknaki varak ne raile ves çenlinon kam yete ambuç global aska penaktüçüna yerka gandı patvast vele yevuni arten kayun imunitet. Menatsat bolor paraganerum ayn yerkernere voronk zhamanakavor hachoghutyun zerk beretsin unetsan tvere mutetsan 0-in kam shat չնչինային իրենց մոտ անպայման այդ վարակը կարող է վերադառնալ հենց այն պահից, երբ որ իրենք սկսում են սահմանները բացել, երբ որ իրենք սկսում են այդ համաճարակային կանոններին խստորեն չհետևել այլևս։ Տեսեք, նույն Վրաստանը, այն որ մենք անդամ Վրաստանի օրինակն ենք մենք բերում, ես վստահ եմ, որ եթե իրենք բացեն սահմանները տուրիստների պատճառով, վաղ թե ուշ ունենալու են լուրջ խնդիրներ, որովհետև անհնար է խուսափել վիրուսի տարածումից, ինչքան էլ դու խիստ կանոնները իրականացնես, հատկապես եկա տուրիստների մեծ խոսք։ Տեսեք, կարանտինը շատ կարևոր էր մի բանի համար, դա տալիս էր ժամանակ, հնարավորություն քո ռեսուրսները մեծացնելու, քո ենթակառուցվածքները մեծացնելու, քո բժշկական հնարավորությունը մեծացնելու։ Իսկ մեր վիճակը այդ առումով որ էտապի վրա ենք, այսպես ասած։ Հիվանդանոցների առումով ես որևէ բան չեմ կարող ասել, հավանաբար պատկան մարմինները ավելի լավ կմեկնաբանեն, բայց դատելով թե ամեն օր մենք որքան թեստավորում ենք, դիագնոզ ենք անում, ըստ էության վերջի 2-3 ամսվա ընթացքում շատ մեծ դրական փոփոխություններ չեն եղել։ Մենք դուրս չենք եկել այնպիսի մի իրավիճակ, երբ որ կարող ենք օրեկան 5000 կամ 10000 թեստ անել։ Այսօր Վիետնամը հայտարարել է, որ կորոնավիրուսի նոր ավելի ագրեսիվ տեսակ է նրանց մոտ ուրեմն հայտնաբերվել, մարդիկ ավելի արագ են իրար փոխանցում հիվանդությունը եւ ծանր դեպքեր ավելի շատ են։ Դա պայմանավորված է տվյալ վիրուսի ժառանգական նյութի մեջ տեղ ունեցող փոփոխություններով, որոնց մենք մուտացիաներ ենք անվանում։ Բնականաբար, եթե մեծ քանակի վիրուս է շրջանառվում, պատկերացեք վիրուսային նոր սերունդներ են անդադար առաջանում եւ այդ նոր սերունդների մեջ անպայման գտնվեն այդպիսի խուլիգաններ, հա, անկարգներ, որոնք իրենց էլ ավելի վատ կպահեն, որովհետեւ այդ մուտացիաներ ունեն։ Նույն մասնագետները ասում են, որ աշնանը այնուամենայնիվ սրացում կլինի կապված սեզոնային սրացումների հետ, այսինքն բոլոր գրիպները կակտիվանան եւ կակտիվանան նաեւ կորոնավիրուսը, համաձայն եք։ Մենք տեսնում ենք արդեն, որ կորոնավիրուսը առանձնապես շատ մեծ կախում չունի եղանակից, այնինչ որ մենք ակնկալում ենք դերևս տարածքին բան կլինի, այո, մենք հույս ունենք, որ կորոնավիրուսը իրեն կպահի մյուս ռեսպիրատոր վիրուսների նման եւ ըստ էության ամռանը արդեն կսկսի նվազել, բայց տեսնում ենք, որ ոչ, այդքան էլ այդպես չէ, դրա պատճառներն էլ, դրա պարզաբանումներն էլ կան, ինչու այդպես չէ, բայց կարծում եմ, որ աշնանը մենք այլ խնդիր կունենանք, երբ որ այո, մյուս սեզոնային վիրուսները ի հայտ կգան, գլուխ կբարձրացնեն եւ դա կարող է հավելյալ ծանրաբեռնվածություն ունել բուժ համակարգի վրա, հատկապես այն ոլորտների, որտեղ նորից այդ շնչառական խնդիրները կարող են լինել, նորից այդ շնչառական սարքերի կարիքը կարող է լինել եւ սա կարող է հավելյալ գումարվել։